Rusastani nahagayi khosnaka haytararel e vor ashxatankner en tarvum Hayastani, Rusastani ev Adrbejani ghekavarner Nikol Pashinyani, Vladimir Putini ev Ilham Aliyevi yerrakom handipman hamazaynetsman ughutyamb. Sakayn nerank harnvazan ke karoganan shpvel apa yerkerneri ghekavarneri voch pashtunakan gakatnazhoghoi sharjanakum dektemberi verchin. Արցախի պետնախարարի խորհրդական Արտակ Բեգլարյանը անժամկետ նստածույց է սկսել ՄԱԿ-ի Երևանյան գրասենյակի դիմաց ՄԱԿ-ի մարմիններից պահանջելով դատապարտել Ադրբեջանի ցեղասպանական գործողություններն ու շրջափակումը Արցախի ժողովրդի հանդեպ, իսկ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդից պահանջելով անդրադառնալ Արցախի ժողովրդի անվտանգության ապահովման հարցին հատուկ միջազգային երաշխիքներ տրամադրելով։ Հայաստանի եւ Արցախի մարդու իրավունքների պաշտպաններ Քրիստինե Գրիգորյանը եւ Գեգամ Ստեփանյանը համատեղ հայտարարություն են տարածել, որով նոր ցեղասպանությունը կանխարգելելու նպատակով հակամարտության հանգուցալուծմանը ներգրավված կառավարություններին եւ միջազգային դերակատարներին կոչ են անում փորձադրելու հնարավոր դիվանագիտական բոլոր միջոցները դադարեցնելու Արցախի շրջափակումն ու վերականգնելու գազամանտակարարումը, դադարեցնելու վերահաս հումանիտար աղետը եւ երաշխավորելու Արցախում ապրող մարդկանց իրավունքները։ Լաչինի միջանցքի փակման թեմայով Հայաստանի ազգային ժողովում այսօր հրավիրված արտահերտ նիստին ընդդիմադիր և իշխանական խմբակցությունները տարբեր նախագծեր են բերել, համաձայնության չեն հասել և ընդդիմությունը որոշել է բոյկոտել նիստը։ Իշխանական խմբակցությունն էլ կոչ է արել Ռուսաստանին ապահովել նոյեմբերի 9-ի փաստաթղթով նախատեսված դրույթների իրականացումը։ Բաքվում ԱՄՆ դեսպանատունը նույնպես կոչ է արել Ադրբեջանի իշխանություններին վերականգնել Լաչինի միջանցքով երթևեկությունը, այնտեղ կրկնել են ԱՄՆ պետքարտուղարության խոսնակի ասածը, որ Լաչինի միջանցքի փակումը լուրջ հումանիտար հետևանքներ ունի և դանդաղեցնում է խաղաղ գործընթացը։ Պետքարտուղարության խոսնակ Ned Price-ն անդրադարձել է նաև ադրբեջանցիների կողմից Հայաստանից Արցախ գնացող գազատարի փակմանը և նշել է, որ էներգետիկի ենթակառուցվածքների ցանկացած խափանում կարող է հանգեցնել հումանիտար ճգնաժամի, հատկապես երբ մտնում ենք ձմեռային ամիսներ։ Price-ն ասել է, որ եթե դա միտումնավոր է արվում, անընդունելի է Լեռնային Ղարաբաղի քաղաքացիական բնակության թիրախավորումը։ Իսկ Ադրբեջանի ղեկավար Իլհամ Ալիևն այսօր Թուրքմենստանում է, որտեղ մասնակցում է Թուրքիայի, Ադրբեջանի և Թուրքմենստանի ղեկավարների կազմով առաջին հանդիպմանը։ Այնտեղ նա իր գործընկերներին կոչ է արել ուժեղացնել համագործակցությունը պաշտպանության և անվտանգության հարցում, ինչպես նաև խոսել է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի բացման ուղղությամբ աշխատանքների մասին։ Միացյալ Նահանգների վարչակազմը կարող է հայտարարել մինչև այս շաբաթվա վերջ Ուկրաինային Պատրիոտ համակարգեր փոխանցելու մասին Վաշինգտոնում ավարտում են համապատասխան պլանավորումները հակաօդային պաշտպանության համալիրները փոխանցելու համար։ Ուկրաինան ամիսներ շարունակ խնդրում էր տրամադրել այս զինատեսակը ի թիվս այլ զինատեսակների, սակայն Վաշինգտոնը նման որոշում չէր կայացնում։ Յուրաքանչյուր աշխատող ունի ամենամյա արձակուրդի իրավունք հանգստանալու և աշխատունակությունը վերականգնելու համար։ Այդ ընթացքում պահպանվում է նրա աշխատատեղը և վճարվում է միջին աշխատավարձը։ Յուրաքանչյուր աշխատանքային տարվա համար ամենամյա արձակուրդը տրամադրվում է տվյալ աշխատանքային տարում։ Արձակուրդը կողմերի համաձայնությամբ կարող է տրամադրվել նաև մասերով։ Ամենամյա արձակուրդի համար գործատուն աշխատողին վճարում է միջին աշխատավարձ, աշխատողի միջին օրական աշխատավարձը բազմապատկած տրամադրվող արձակուրդի օրերի թվով։ Ընդ որում, վճարումը կատարվում է արձակուրդը սկսելուց 3 օր առաջ։ Եթե դա հնարավոր չէ գործատուից անկախ պատճառներով, ապա արձակուրդը սկսելուց հետո 3 աշխատանքային օրվա ընթացքում։ Ամենամյա նվազագույն արձակուրդի տևողությունը հնգորյա աշխատանքային շաբաթվա դեպքում 20 աշխատանքային օր է, իսկ 6-օրյա աշխատանքային շաբաթվա դեպքում 24 աշխատանքային օր։ Ոչ լրիվ աշխատաժամանակի պայմաններով աշխատողների ամենամյա արձակուրդը չի կրճատվում։ Կոլեկտիվ կամ աշխատանքային պայմանագրով կամ գործատուի իրավական ակտով կարող են սահմանվել ավելի երկար տևողությամբ արձակուրդներ, բացառությամբ պետական և համայնքային բյուջեից ֆինանսավորվող կազմակերպությունների Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի։ Գիտեք արդյոք, որ եթե աշխատավարձը սահմանված ժամկետում չի վճարվում աշխատողից անկախ պատճառներով, ապա արձակուրդը երկարաձգվում է այնքան օրով, որքան օրով երկարաձգվել է աշխատավարձի վճարումը, և երկարաձգված ժամանակի համար վճարումը կատարվում է այնպես, ինչպես ամենամյա արձակուրդի համար։